Որ այդ պատճառով նայում եմ մեր տարի հարող փող կամուրջների տիպը ահռելի է, եթե այն փոքր կամուրջներն են եղած։ Մենակ Սևանի ափին 10 հատ է, մի կտորում է 10 հատ, բայց ընդհանրապես շատ։ Բայց այդտեղ մենք ասֆալտ ենք արել, հետո քանդել ենք։ Մենք այդ գործ չենք ծածկել, այլ այս շատ 2020 թվականին։ Այս շատ է, շատ է։ Բարձր ժողովուրդ, դուք ինչ եսկո՞մ եք։ Դուք հետ չնարարել։ Երբ ենք ավարտում սա։ Ասորի կամ ուրջ 10-15 օրից ավարտել։ Քաջերան ակարակի պայմանագրի շուտով կունենանք ընդիս կամուրջները սկսեն նոր տեխնոլոգիաներով բանակ զարգանալ։ Դե ընդդեմ կամուրջները մեծ չէ։ Այո։ Միջև դիշելով 40 մետր անցումի շուտով կհեծանվում է։ Մենք 20 մետր ճանապարհին պետք է ցանաշում չունի։ Ամբողջությամբ կամուրջը կամուրջական է ստացվում, կապատեմ է կամուրջը դարձած։ Հայրիկ ջան, բարե։ Ո՞նց է։ Ոնց է։ Այ դես տակով եմ հյուրասի։ Չէ, չեմ դոմիկում գմնա։ 23 տարի դոմիկում։ Բայց ինչի դես տուն չեն տվել։ Նե, ես իմ մնացի, ի՞նչ գրգիլինը լաշի։ Ո՞վ է գրգիլը։ Օ։ Ջուղապետը թղթերը գրգիլը։ Հա, գյուտ թղթերը գրգիլա կնային, եթե պետությունը պարտավորություն ունի։ Հա, եղա բարի։ Կնային։ Բարև ձեզ։ Սպորտ կոմպլեքսը մենք ենք գյուղի տարածքի մեջ։ Լավ է, սպորտ կոմպլեքս։ Եթե հնարավորություն կա էլի։ Մի հատ համայնքի ղեկավար մի հատ կնայի։ Լավ մարզիկներ կան դուս կան։ Այստեղ չունենք սուբվենցիոն ծրագիր։ Ունենք սպորտապատում ունենք լուսավորություն։ Շատ կարևոր է, ասենք, որովհետև սպորտ կոմպլեքսը մի քիչ մենք սպորտ կոմպլեքսները ուզում ենք փոշորացված համայնքի կենտրոնում դնենք, Սպիտակում դնենք։ Բայց ստեղ կարելի ավելի շատ լավ տեղ է ախր։ Ձեր այս տարածքի գյուղերը ամենաշատը, գիտեք, ինչի ինչով է ինձ հիշվել ու դա սրտից մեջ մտել, չէ՞, որ ժողովուրդը մենք խոսում ես Նախադասյան կեսը Շիրակի բարբարով են խոսում։ Նախայն մյուս կեսը դրա համար է Շիրակի մուտա բարբարով է բարբարով է խոսում։ Բայց այս ով որ չի լսել շատ հետաքրքիր է 7-րդ տարի դա բարև է կեր մեր ընկերներին է բարև են դուք բարևեցի ձեզ։